Քննչական կոմիտեն հաստատել է համացանցում տարածված տեսանյութերում Արշակ arczepiskopos Խաչատրյանի պատկերված լինելու հանգամանքը։ Քննչականի հայտարարությունից հետո Մայրա Թորի միաբանության վարդապետած դասը հայտարարությամբ է հանդես եկել, պատգամելով մեջբերում մեր եկեղեցու քահանայազդացին եւ հավատացյալներին չգայթակղվել եւ չտրտմել հոգեվորականության հասցեին հնչած ծրպարտություններից եւ հալածանքներից, չոտարանալ Մայր եկեղեցու հոգեվոր կյանքից։ Նախորդին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպած հոգեվորականները եւս հայտարարությամբ են հանդես եկել, որում ասվում է մեջբերում հասել է ժամը ինքնաճանաչման, ինքնակնության, զղջման, ապաշխարության, ներողության եւ խոստովանության, գնահատելու միմյանց որպես Աստծո պատկեր եւ նմանություն ունեցող եղբայրների եւ քույրերի։ Սուրբ չէ ոչ ոք մեզանից, բայց միայն Հայրը, որ երկնքում է։ Սրբության կոչը սակայն ուղված է բոլորիս հավասարապես։ Մենք չենք մաքրվի, եթե շարունակենք կոծկել, արդարացնել եւ գովերքել մեղքը։ Առավել եւս այնպիսի արատներ, որ իսպառ մերժելի եւ դատապարտելի են ինչպես Սուրբ Գրքի, այնպես էլ եկեղեցական կանոնների տեսանկյունից։ Մենք կմաքրվենք, եթե մերժելով մերժենք մեղքն ու դրա ամեն դրսևորում։ Մեղքի հանդեպ երբեմն մեր կողմից դրսևորվող անտարբերությունը ավելի մեծ մեղքերի առիթ կարող է դառնալ, մանավանդ երբ պատասխանատվություն ունենք հովվելու եւ առաջնորդելու, ասված է հայտարարությունում։